ծայրահեղ ծանր վիճակ է, ինչ պետք է ասեմ, անորոշություն։ Դավիթ Խառատյան ընկերու հետ ու մատին նշանի մատանի է դրել 10-ամյա առաջ այսօր առավոտյան է խոսել մանկաբարձ գինեկոլոգ ընկերուհին տեղեկացրել է Լուսադեմին Արցախում ծնունդ է ընդունել։ Դավիթը մտահոգ է Արցախ գնալ, տեղում օգնություն ցույց տալ է ուզում, միացել է Կարմիր Խաչի գրասենյակի մոտ ակցիանող բժշկական համայնքին։ Անմարդկային ու ժամ առ ժամ այդ ավելի սրվում է ու հապաղելը կարա այդ անդառնալի հետևանքներ ունենա էլի, հետո ինչքան էլ գլխներից տանք, հետ չենք բերելու։ Կարմիր Խաչի միջազգային կազմակերպություն, մի մոռացեք ձեր առաքելությունը որն է, մի շփոթեք նեյտրալությունը անտարբերության և անգործության հետ։ Ջերման խալաթավորները երկու պահանջով են Կարմիր Խաչի գրասենյակի մոտ եկել։ Այսօր Արցախում գտնվող վիրավորներին, ում որ չեն կարողանում համապատասխան բժշկական օգնություն ցուցաբերել, անհապաղ տեղափոխել Հայաստան։ Ինչպես նաև կան այնպիսի բժաշխատողներ, ովքեր կամովին ցանկություն ունեն գնալ Արցախ։ Բժշկի հարս քույրքին Արեգան լավ է պատկերացնում իրավիճակը Արցախում, կատաստրոֆիկ անմարդկային պայմաններում են աշխատում մեր գործընկերներն, ասում են բժիշկները։ Այնտեղ ճգնաժամ է ուղղակի, որևէ օգնություն, նույնիսկ առաջին բուժօգնությունը գրեթե անհնարին է և մենք իհարկե մտահոգ ենք։ Մեր պահանջը հիմնական տվյալ փուլում այն է, որ այդ խախտումները էլ ավելի չխորանան և հնարավորինս շուտ ճանապարհը բացի առնվազն առողջության իրավունքը երեխաների և մեծասակների պահպանվի։ Մի քանի բժիշկներ մտավ Կարմիր Խաչի հայաստանյան գրասենյակ, զրուցեցին, ներկայացրեցին իրենց պահանջները, հետո լրատվամիջոցներին մանրամասներ հայտնեց Զառա Ամատունին։ Նա հաստատեց, իրենց առաքելության արդյունքում այսօր 9 վիրավոր Ստեփանակերտի բժշկական կենտրոն է տեղափոխվել, նաև որոշակի քանակությամբ բուժպարականներ են փոխանցել։ Հույս ունենք, որ մոտ առաջիկայում կշարունակվեն մեր կշարունակվի աջակցությունը, թե բուժառուների տեղափոխության հարցում և թե տարբեր մարդասիրական այդպես հումանիտար օգնության ծավալով։ Ըստ Զառա Ամատունու, իրենք կարող են մարդասիրական առաքելություն իրականացնել միմիայն կողմերի համաձայնությամբ, ստացվում է, որ կողմերից մեկը այս պահին խոչընդոտում է, հարցինի պատասխան Ամատունին ասաց. Կոնֆիդենցիալ երկխոսություն են վարում կողմերի հետ, չի կարող մատնանշել որևէ կողմի։ Առանց գոդե մեկ որոշում կայացնողի համաձայնության մենք չենք կարող որևէ գործողություն կատարել և դա նույնպես շեշտվել է իհարկե մեր այսօրվա հանդիպման ընթացքում։ Մանկական նյարդաբան Մանեն Արցախում է եղել շրջափակման առաջին երկու ամիսներին, հիմա էլ պատրաստ է գնալ օգնել իր գործընկերներին, բուժել երեխաներին, բայց չի կարող։ Կարմիր Խաչը նման առաքելություն չունի, ասաց Ամատունին։ Դա ես ինչ երջանիկ կզգամ, եթե կարողանամ այնտեղ գտնվեմ։ Արմեն Հովակիմյան, Վարամ Ստեփանյան, լրաբեր։